Թուրքիայի Մարաշնահանգում տեղի ունեցած նման հզորության երկրաշարժ այդ տարածաշրջանում չի եղել վերջին 500 տարում։ Ցնցվել են Թուրքիայի հարավարևելյան և Սիրիայի հյուսիսային շրջանները։ Էպիկենտրոնը եղել է Գազիանթեփ բնակավայրում 7-8 մագնիտուդ։ Զոհերը հաշվում են հարյուրներով, վիրավորները հազարներով, աղետի գոտում քաոս է։ Թուրքիայում իրավիճակն աննախադեպ է, նախագահը հրապարակում է նոր թվեր։ Զոհերի թիվը այս պահին 912 է, տուժել է 5385 մարդ, հաջողվել է փրկել 2470 հոգու։ Դժվար է կանխատեսել զոհերի վերջնական թիվը, հուսով ենք աղետը կհաղթահարենք նվազագույն կորուստներով։ Արհավիրքի հետևանքով կան բազմաթիվ ավերածություններ, փլուզվել են բնակելի տներ ու այլ կառույցներ։ Ստորգետնյա ցնցումներից գազատար խողովակաշարը պայթել է, բռնկվել է խոշոր հրդեհ, որոնողափրկարական աշխատանքներն ընթանում են մեծ թափով։ Աղետի գոտի են ուղարկվել արտակարգ իրավիճակների արագ արձագանքման խմբերը, հայտարարվել է տագնապի 4-րդ աստիճան։ Ճանապարհներին խցանումներ են, բնակիչներին հորդորում ենք չօգտագործել սեփական տրանսպորտային միջոցները, որպեսզի շտապօգնության և արձագանքման մեքենաները կարողանան օգնությունը ժամանակին տեղ հասցնել։ Թուրքիայում արտակարգ իրավիճակ է հայտարարվել, իշխանությունը բնակչությանը հորդորել է չօգտվել բջջային կապից փրկարարների աշխատանքներին չխոչընդոտելու համար։ Ուժել են նաև շատ հիվանդանոցներ, սակայն մենք պատրաստ ենք աջակցություն ցույց տալ և անում ենք ամեն ինչ տուժածներին օգնելու համար։ Արդեն պատրաստել ենք ճամբարներ և վրաններ ենք տրամադրել, աշխատում ենք բոլոր նախարարությունների հետ, շատ երկրներ պատրաստ են աջակցել մեզ։ Թեպետ իշխանությունը հայտնում է արագ ու արդյունավետ արձագանքման մասին, արհավիրքի հետևանքով Թուրքիայում ստեղծված աննախադեպ վիճակը մնում է քաոսային։ Հիվանդանոցներում և բժշկական կենտրոններում ասեղ գցելու տեղ չկա, տուժածներին տեղավորում են նույնիսկ հատակին։ Աղետից տուժել է նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգությունը, փլուզվել է Գազիանթեփ նահանգի պատմական ամրոցը։ Առաջին հզոր երկրաշարժն ու դրա հետևանքները մեկնաբանելու պահին ուղիղ եթերում գրանցվել է նույն 7-8 մագնիտուդ ուժգնությամբ ցնցում, այս անգամ Թուրքիայի կենտրոնական շրջանում, անմիջապես հետևել է հետ ցնցումը 6 մագնիտուդ ուժգնությամբ, երկրաշարժի հիպոկենտրոնն ընդամենը 2 կիլոմետր խորությամբ է։ Ողբերգական վիճակ է նաև Սիրիայում։ Ստորգետնյա հզոր ցնցումներ են եղել Հալեպում, Լաթաքիայում, Համայում և Տարտուսում։ Այստեղ ևս զոհերին ու վիրավորներին հարյուրներով են հաշվում, որոնողափրկարական աշխատանքները շարունակվում են։ Արաբական երկրի նախագահն արտահերթ նիստ է անցկացրել նախարարների կաբինետի հետ։ Մոբիլիզացվել է ամբողջ ներուժը, փրկարարներին միացել է նաև զինուժը։ Ցնցումները զգացվել են նաև Լիբանանում, Կիպրոսում, Իսրայելում և Իրաքում։ Երկրաշարժի պահին Բաղդադում է եղել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան կադրեր է հրապարակել։ 7.7 баллов, говорят. Թուրքիայում տեղի ունեցած երկրորդ երկրաշարժից ցնցվել է նաև Բաթումը, քաղաքում իրարանցում է սկսվել։ Երկրաշարժի հետևանքները վերացնելու համար օգնության ձեռք են պարզել շատ երկրներ։ Աջակցություն են հայտնել նաև պատերազմի մեջ գտնվող Ռուսաստանն ու Ուկրաինան։ Թուրքիայի իշխանությունն օգնությունն ընդրողաբար է ընդունում։ Անելանելի վիճակում անգամ կառավարությունը մերժել է երկրաշարժի հետևանքները վերացնելու համար Starlink ցանցի տերմինալներ ուղարկելու Իլոն Մասկի առաջարկը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։